Ես չեմ ուզում բոլոր մարգարեներին անդրադառնալ, ժամանակը շատ սուղ է, բայց բավարար է մի հոգու մասին էլ խոսեմ. Դավիթը, որի սերնդից պիտի ծնվեր ինքը, Հիսուս Քրիստոսը, աշխարհի փրկիչը, նա էլ հանկարծ սխալվեց իր կյանքի մեջ և շատ լուրջ մեղ գործեց։ Դուք արդեն ովքեր Սուրբ Գիրքը կարդացողներ են, գիտեն նրա թույլ տվածը, նրան այնպիսի խոստում էր տվել, որ քո գահին հավիտյան թագավոր է լինելու, և իսկապես հավիտենական թագավորը մեր Տեր Հիսուս Քրիստոսը բազմեց այդ գահին, բայց այսպիսի հզոր խոստում ունենալուց հետո հանկարծ մարդը լուրջ մեղք թույլ տվեց։ Եվ գիտեք ինչ, մարգարեն եկավ կանգնեց իր առաջ և նկարագրեց, այնքան գեղեցիկ էր այդ տեսարանը, մեկը կար, ամեն ինչ ուներ, շատ հարուստ էր, ոչ մի դժվարություն նրա համար չկար, ըստ պահանջի ապրում էր, բայց երբ որ հյուր եկավ, ինչքան վատ հյուրեր են գալիս երբեմն մարդու կյանքում, չէ, ինչքան ցավացնող էր այն փաստը, որ ինքը կարող էր այդ չակերտավոր հյուրին կուլ գնալ և այդ քայլը կատարել, ոչ բարոյական քայլը, որ Դավիթը թույլ տվեց։ Եվ սա ինձ զարմացնում է, անկեղծ եմ ասում ձեզ։ Եվ մենք էլ պետք է շատ ուշիմ լինենք մերժելու այն բոլոր չակերտավոր հյուրերին, որոնք երբեմն ժամանակ առ ժամանակ մեր մտքի, մեր զգացմունքի, մեր սրտի մեջ նրանք փորձում են արտահայտվել։ Եվ մարգարեն ասեց նրան, ասեց, և երբ որ հյուր եկավ, ինքը ափսոսաց իր ունեցածին, և հարևանը, որը ոչ միայն նրա կաթով կերակրվում էր, շատ շնորհակալ, նրա կաթով կերակրվում էր, այդ գիշերները, որպեսի չմրսի մի քիչ քիփ պարկում էր նրա կողքը, որ տաքանար, և դու հանկարծ այդ հարուստը, այդ ունևորը նրա ուլը վերցրեց, և զոհեց է հյուրի համար, և Դավիթը ենպես պարկացավ, ենպիսի ծասում բռնեց, կենթանի է Տերը, որ անձնավորությունը մահվան ենթակա է, մարգարեն, որը ռիսկ արեց, ասեց, այդ մարդը դու ես Դավիթ, կարող էր այդ պահին իր կյանքի հետ խաղալ, բայց գիտեք ինչքան լավ է, երբ որ մենք այնքան հոգևոր էլաստիկ ենք, որ ամենաբարձր դիրքից կարող ենք մինչև հողը իջնել, այնքան խոնարհվել, ինչպես Դավիթ այդ պահին խոնարհվեց մինչև հողը, նա կարար մի հրամանով գլուխը կտրել տար, ով հանդգնում է իրեն հանդիմանել ենել այդքան սուր, այդքան կտրուկ ձևով, բայց նա մի անգամից ասեց, մեղանչեցի տիրոջ առջև, մարգարեն ասեց, և Տերը ներեց քեզ, սակայն, գիտեք ինչ, շատ շատերը մտածում են, կարող են այդպիսի հիմար բաներ անել և իրանց նույն կարգավիճակը պահպանել, դա այդպես չի, նայեք ինչ կատարվեց Դավիթի կյանքում, 7-8 սարսափելի հետևանքներ, այդ երեխան, որ քեզանից ծնվում է, պետք է մեռնի, 8 օր Դավիթը աղաղակեց, որ գման եկեք տեսեք, որ այդ կարգի մեղանչողն է, մի ամբողջ գիշեր հողի վրա պարկած աղաղակել տիրոջ, ամբողջ գիշեր հողի վրա պարկած Դավիթը աղոթում էր տիրոջ, բայց Տերը չընդունեց, մանուկը մեռավ, այդ մի հարված, հերթով թվարկեմ Խաչիկ եղբաժան հարվածները, երկրորդ հարված, այդ իր աղջկան բռնաբարեցին, ինքը օտար կնոջ արեց դա, բայց իր աղջկան բռնաբարեցին, այս երկրորդ հարված, և դա ամբողջ պալատն ու Իզրայելը լսեց, և մինչև հիմա պատմությունը խոսում է, երրորդ հարված, այդ բռնաբարողը սպանվեց, չորրորդ հարված, թագավորությունը կործրեց, հինգերորդ հարված, այն ինչ ինք արել էր խալխի կնոջը, իրա բոլոր կանանց, ում որ թողել էր ընդեղ արևի տակ, բոլորը բռնաբարվեցին, հինգերորդ հարված, վեցերորդ հարված,
թագավորությունը կորցրած, ստորացած, հողն ու մոխիրը լցրած, գլխին արտասուքով գնում էր, բայց դարձյալ նա ով ըմբոստացել էր իր դեմ, նա շարունակում էր դրան իր կյանքից առավել սիրել, խնայեք նրան, ձեռք չտաք նրան հանկարծ, իմ տունս չքանդեք հանկարծ, և սպանդեց Աբիսահոմը, որի վրա աներևակայելի ողբ էր անում Դավիթը. Յա Երանի ես լինեի քո փոխարեն Աբիսահոմ, փորձակիմ Աբիսահոմ. Եվ 7-րդ ու վերջին հարվածը, թուրը քո տանից մինչև մեռնելը չի անցնելու, անընդհատ դրա մեջ ես լինել. Եսին զարհուրելի հետևանքներ է, մեղքը եսին չարիք է, մեղքը ավելի սարսափելի բան է, քան սպիդը, քան քաղցկեղը, քան ինֆարկտը, ինսուլտը, որովհետև դրանցով հիվանդացողները կարող են փրկվել, բայց մեղքի մեջ ապրող մարդը հավիտենական կորուստի է դատապարտվում. Եսին սոսկալի էր այս պատիժներն ու հետևանքները. Պարզ ասեմ, որևէ մեկին ես չեմ հիշում, որ կատարած լիներ հին ուխտի պատվերները, բայց հանկարծ եկավ մեր Տերը, փոխանակ թեթևացնի, ուզում եմ հասկանալ, 20 կիլոգրամը չեն բարձացրել, 100-ը ինչ ես դնում, 1000